Ես մի առադարնա մի քանի կարևորագույն թեմաների, քանի որ սա իսկապես կարզարշավի առաջի փուլի եզրափակիչ ամփոփիչ հավաքն է։ Մենք այսօր այդ առաջի փուլը ամփոփում ենք այս պահի դրությամբ հայակվեի նախագծին միացել են 58,000-ից ավել մեր քաղաքացիներ, և դա մեր համար կարևորագույն վստահության մանդատ է արդեն հետամուտ լինելու մեր կողմից ներկայացված օրենքի նախագծին ազգային ժողովում։ Սա մեծ հաղթանակ է։ Սա մեծ հաղթանակ է մեր ժողովրդի հեճուկս թշնամու կողմից գործադրվող ամբողջ ճշմարտ։ Արցախի շրջափակում դա ևս մեր նկատմամբ գործադրվող ճնշում է։ Հեճուկս նրա ներքին կամակատարների կողմից իրականացվող քարոշչության, վախի մթնոլորտ ստեղծելու բիրտ վարչական ճնշումներին, հեճուկս այդ բոլորին նա իր հավաքական ձայնն է բարձրացրել մեր համազգային նպատակների, մեր ինքնիշխանության, մեր սահմանադրական կարգի պաշտպանության, նաև մեր ժողովրդավարական հասարակարգի օգտին, որովհետև սա բազմից ենք նշել, հիմա էլ չենք զլանա կրկնել, ուղիղ ժողովրդավարության կարևորագույն օրինակա, որը մենք առաջի անգամ որպես նախադեպ փորձարկեցինք մեր երկրում, և սա ի վերջո մեր բողոքի ակտն է ընդդեմ մեր երկրում թուրք-ադրբեջանական տանդեմի և նրա ներքին կամակատարների կողմից հաստատվող դիկտատուրայի։ Մենք թույլ չենք տա, որ այդ դիկտատուրան հաստատվի, մենք թույլ չենք տա, որ Հայաստանում իշխի թուրք-ադրբեջանական տանդեմը, հայակվեն և հայակվեի առաջի փուլը դրա առաջի քայլն է։ Ես կուզեի նաև ասել, որ այս հաղթանակը բոլորովին չի սահմանափակվում ստորագրահավաքին միացած 58,000 քաղաքացիների ձայներով։ Իրականություն այն է, որ սոցիոլոգիական հարցումները, որ մենք հիմա անցկացնում ենք հայակվեի անմիջական հետքերով ստորագրավակի, ցույց են տալիս, որ մեր քաղաքացիների առնվազն 53%-ը իրենց պատրաստակամությունն է հայտնում միանալ հայակվեին, և այն 47%-ը, որը դեռևս չկողմնորոշված է կամ դեմ է, դրա զգալի մասն էլ համարում է, որ պետք է էլ ավելի արմատական միջոցների գնալ, որ պետք է զենքով պայքարել թշնամու դեմ։ Ուստի իրականում մեր բնակչության ճնշող մեծամասնությունը դեմ է և Արցախի հանձնմանը, և դեմ է թուրք-ադրբեջանական տանդեմի պարտադրանքին ենթարկվելուն և Հայաստանը թուրքական վիլայեթի վերածելուն։ Նա դեմ է այն քաղաքական կուրսին, որը իրականացվում է այսօր մեր երկրում, և դրանով հայկվի միջոցով իր բողոքն է հայտնում։ Այդ ձեռքբերումը պատկանում է մեր ողջ ժողովրդին։ Եվ մեր ժողովրդը համախմբվելով հայկվեի շրջանակներում ցույց տվեց, որ նա ընդունակ է միասնական ձայն բարձրացնել։ Լիկան արդեն ասաց, ես ուզում եմ հատուկ նշել հայկվեի նախաձեռնող խմբի բոլոր անդամներին, որոնք իսկապես քաղաքացիական խիզախություն ցուցաբերեցին հունիսի 12-ին, դուք հիշում եք, մտնելով կենտրոնական ընտրական հանձնաժողով, իրենց 66 են քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, որոնք նախաձեռնեցին հայակվեն, և են հարյուրավոր քաղաքացիները այս դրանից հետո, որոնք միացան մեր նախաձեռնող խմբին որպես կամավորներ, ոնցից մի մասը ներկայ է այսօր, և հնարավորություն տվեցին այս առաջի փուլը հաջողությամբ ավարտել և իսկապես պաշտպանել մեր քաղաքացիների ձայները, նախաձեռնել այս գործընթաց և այս գործընթացը հաջողությամբ իրականացնել։ Ես նաև այսօր օգտվելով առիթից, որտեղ բազմիցս եմ ես դրա մասին հայտնում, կուզենայի շնորհակալություն հայտնել նաև բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք հայակվեին աջակցել են, մասնապես հայ հեղափոխական դաշնակցությանը, ապրելու երկիր կուսակցությանը, Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, Հայրենիք և Բարգավաճ Հայաստան կուսակցություններին, և բացի այդ մի շարք այլ քաղաքական ուժերի, նաև տեղական կառույցների ներկայացուցիչներին, որոնք ամեն մեկը իր համայնքում շոշափելի աջակցություն է բերել հայակվեին, ինչպես նաև բազմաթիվ հանրային գործիչների, որոնք միացել են հայակվեին և իրանց օրինակով մեր բազմահազար քաղաքացիներին նաև ցույց են տվել ճիշտ ուղին հայակվեի մասնակցելուին։ Նրանց բոլորին մենք այսօր շնորհակալ ենք, նրանց ջանքը, նրանց ավանդը հայակվեմ, ուզում ենք գնահատել, արժևորել և նաև հույս հայտնել, որ ստորագրավակի փուլի ավարտից հետո հաջորդ փուլում իրենց աջակցությունը ոչ միայն կշարունակվի, այլև կբազմապատկվի, որովհետև իրենք բոլորը այսօր հայակվեի մասնակիցներ են և հայակվեի շահառուներ են։ Այդ իմաստով հայակվեն լինելով զուտ քաղաքացիական նախաձեռնություն նաև հրաշալի օրինակ դարձավ լայն հանրային համագործակցության և կոտրեց այն կարծրատիպը, որ Հայաստանում այսօրվա այդպիսի համագործակցություն հնարավոր չի և որ իշխանություններն են որոշելու ամեն ինչ։ Այդպես չի, մենք դա ցույց տվեցինք, մենք դա ապացուցեցինք և ապացուցենք նաև, որ իշխանությունը Հայաստանում ժողովրդինն է, պետք է պարզապես կարողանալ ժողովրդի ձայնը
համակարգել եւ կազմակերպել եւ հայկական դրա լավ օրինակն է։ Բնականաբար շատերի հետաքրքրում է մեր հաջորդ քայլերը, թե ինչ ենք մենք անում եւ մենք արդեն նշել ենք, որ հայկական բնականաբար ստորագրավակով ոչ միայն չի ավարտվում, այլ ընդհակառակը նա հիմա թևակողմը շատ ավելի վճռական, ինչ որ իմաստով նաեւ շատ ավելի լարված փուլ է։